Պաշտպանության նախարարությունը Ադրբեջանի զինված ուժերի դիրքերի տեղափոխման հետ կապված ոչ մի մտահոգություն չունի, քանի որ ամբողջովին վերահսկել է և մենք մեր արդյունավետ գործունեության միջոցով չեզոքացնում ենք այդ ցանկացած տեղափոխումը։ Դա պետք է բոլորը գիտակցեն, որ Ադրբեջանը իրականացնում է իրենց տարածքում որոշակի տեղափոխումներ։ Դա Ադրբեջանի Նախիջևանի Հանրապետության տարածքն է։ Ոչ մի միջամտության այս պահին, ոչ մի միջամտության կարիք չկա։ Իսկ այն, որ դա Հայաստանի սահմանին ինչ որ ուղերձ տեսնում եք, այդտեղ միգուցե նաև Ռուսաստանին ուղված Ադրբեջանի կողմից։ Ես կարծում եմ, որ մենք պետք է իրականում իրավիճակը ստապ գնահատենք, ոչ մի խնդիր այս պահում պաշտպանության նախարարությունը չի տեսնում։ Ինչ վերաբերում է իմ արտաքին գործերի այցին դեպի Նախիջևանի սահման, դա պայմանավորված է եղել նրանով, որ արտաքին գործերի նախարարը անձամբ ուզում էր ծանոթանալ իրավիճակին Նախիջևանի սահմանին։ Հապին տեղակայելը, որ Հայաստանի հետ սահմանին նման իրավիճակը, թե կարիքը չկա, այսինքն այդ շփման գծում նման ուժերի տեղակայումը չի հակասում պայմանավորվածություն։ Հապի ներգրավման խնդիր ընդհանրապես չկա։ Դա չի հակասում Հայաստանի այդ պայմանավորվածությունը, այսինքն ամեն դեպքում սահմանային շրջանը և նման ուժերի տեղակայումը։ Ոչ մի խնդիր չի։ Ինչու են նախկին իշխանությունները մտահոգություն հայտնում, մասնավորապես պարոն Աշոտյանը Facebook-ում գրառում էր արել եւ ես տեղյակ չեմ այդ։ Պարոն Տոնյան, եթե վարչապետի հարցի մասին զեկուցել եք արձագանքը, հա, խնդրում եմ։ Չհասկացա։ Եթե վարչապետին տեղյակ եք պահել հարցի մասին, խնդրում եմ վարչապետին։ Վարչապետին պարբերաբար տեղյակ է պահում, այն էլ օրական մի քանի անգամ իրավիճակի վերաբերյալ ընդհանրապես եւ մեր միջազգային սահմանի և Ղարաբաղյան ուղղությամբ։ Պարոն Տոնյան, իսկ Արցախի հետ սահմանին, հա, կուտակումներ եւ այլն նման տեղեկություններ կա, հա, հիմա մտահոգի չի, իհարկե, կուտակում են զինտեղ։ Ոչ, այս պահին մտահոգիչ խնդիրներ չկան, ամբողջովին եւ պաշտպանական բանակի ուժերի կողմից եւ մեր զինված ուժերի, Հայաստանի արդյունքի զինված ուժերի կողմից ամբողջովին վերահսկում է իրականը։ Իսկ այն հեղափոխության օրերին եղած տեղի ունեցած կուտակումները ինչ եղան, հետ գնացին, թե այդպես են մնացին։ Ես կարծում եմ, որ դա ավելի շատ մտահոգություն է եղել Ադրբեջանի կողմից մեր ներքին գործընթացների հետ կապված, սա քաղաքական գնահատման խնդիր է, կարելի է և այնպես գնահատել և այսպես գնահատել։ Այսինքն ինչ չէ, առաջ խաղացումը կար ու կուտակումները կային, թե ոչ, քանի որ Սասուն Միքայելյանը հետ կային կուտակումներ որոշակի, որոնք որ բացատրվում են նաև այն ձևաչափով, որ Ադրբեջանը մտահոգություն ուներ մեր կողմից։ Իսկ դիրքերի առաջ խաղացման հարցում արդեն 5-րդ կորպուսի նախկին հրամանատարի և շտաբի գլխավոր պետի բացթողումը չեք տեսնում։ Ոչ, որովհետև այդ տեղաշարժը նորից կրկնում են, իրականացվում է Նախիջևանյան ուժերի և Նախիջևանի տարածքի իրենց միջազգայինորեն ճանաչված տարածքում։ Այսինքն մտահոգություններ պետք չունենան գլխավոր շտաբի պետի նշանակման հարցում։ Ոչ։